Շուտով Հայաստանի ճանապարհային մաքսակետերում Եվրասիական տնտեսական միության ներկայացուցիչներ կհայտնվեն հայկական կողմի հետ համատեղ աշխատելու նպատակով։ Այդ մասին այսօր լրագրողների հետ զրույցում հայտարարել ֆինանսների նախարար Գագիկ Խաչատրյանը։ Եվրասիական տնտեսական միությանն անդամակցելու ճանապարհին Սամաքսային ոլորտում միակ փոփոխությունը ի՞նչ լինի։ Այժմ բազմաթիվ հարցեր են քննարկվում։ Մենք հիմա 240 մաքսային կարկավորումների վրա ենք աշխատում, ինքը բավականին ծավալուն բարձընդتصակարկերը, երբ որ ապարտի դուք տերյակ եք։ Ֆինանսների նախարարի խոսքով Հայաստանի եւ Ղարաբաղի միջև սահմանային անցակետ տեղադրելու հարցը փոփոխությունների այս փաթեթում ներառված չէ։ Ազգային անվտանգության ծառայության նախքին ղեկավար քաղաքագետ Դավիթ Շահնազարյանի խոսքով առաջիկայում եվրասիական միություն ներկայացուցիչներ կարող են հայտնվել նաեւ Ղարաբաղի հետ սահմանին, որտեղ մաքսակետ տեղադրելու շուրջ ամդի մախոսների մտահոգությունները դեռ ամբողջովին չեն փարատվել։ Հայաստանի հարաբերությունը ընդունում է, որ եվրազիական սահման անցումը հայաստանի եւ արցախի սահմանով եւ այնտեղ պետք է լինեն մաքսային կետեր։ Սա փաստը, երբ դա կլինի, դա արդեն ուրիշ հարց է։ Ակնհայտ է, որ շատ մտահոգալով Ռուսաստանը եվրազիական միության սահմանները դարձնելու է ընդհանուր մաքսային վերահսկողության սահմաններ եւ կենտրոնացված մաքսային ծառայությունը իրականացել։ Դրանից հետո հետեւելու են համանապարները։ Այս տարվա հունիսին ազգային ժողովի նախագահ Գալուստ Սահակյանը եւ վարչապետ Հովիկ Աբրահամյանը բացառել էին Ղարաբաղի հետ սահմանային անցակետի տեղադրումը։ Արդեն եվրասիական միությունը միանալու պայմանագիրը ստորագրելուց հետո Գալուստ Սահակյանը նույն հարցին անորոշ պատասխաներ տվել։ Մաքսային ոլորտը վերահսկող ֆինանսների նախարարը այսօր ազատության հարցին մի պատասխան չբացարարեց մաքսակետի տեղադրման հնարավորությունը։ Բայց հաստատ կարող է դա չլինի։ Իհարկե, չի քննարկվում։ Եթե որ քննարկվի, լինի չլինի դուք իմանաք։ Արաչիկայում նաև մաքսային ոլորտում բարեփոխումներ իրականացնելու նպատակով Հայաստանը Եվրասիական միությունըից 84 միլիոն դոլար է ստանալու։ Գագիկ Խաչատրյանը ասաց, որ դա դրամաշնոր է։ Տարբեր նպատակների մաքսային ծրագրերի, օրենսդրական փոփոխությունների, բյուջետային աջակցության, տարբեր տեսակա ֆինոսանիտարի Ֆինանսների նախարարի խոսքով այժմ նաև աշխատանքներ են տարվում նոր մաքսակետերի կառուցման շուրջ։ Արդեն հաջորդ տարի 3 նոր մաքսակետ շահագործման կհանձնվի։ Մեր այն հարցին, թե արդյոք առաջիկայում հնարավոր է արդյիականացվի նաև Ղարաբաղի հետ սահմանակետը, Խաչատրյանը պատասխանեց, որ դա դեռ չեն քննարկում։